Իրելի ժողովուրդ, Հայազգային կոնգրեսը, Հայաստանի ժողովրդական կուսակցությունը ողջունում են ձեզ։ Քարոզարշավի սկզբից ի վեր իշխանությունները տարածում են մի թեզ, թե իբրև ոչի շարժումը պարակտված է, կան մի քանի ոչի ուղղություններ և միասնականություն չի լինելու այդ շարժման մեջ։ Այս խոսքերում միայն մեկ ճշմարտություն կա, որ ոչի շարժումը դարձել է բազմազան, տարածվել է և հիմա ողջ հայ ժողովուրդն է ոչ ասելու այս իշխանություններին։ Մեր միասնականությանը Սերժ Սարգսյանին և ռեժիմին ոչ ասելու ոչ մի բան չի խանգարում և մեր ներկայությունը ստեղ ուղերձով ձեզ դիմելը դրա վկայությունն է։ Սիրելի ժողովուրդ, ուզում եմ նաև անդրադառնալ Հարաքվեի օրինականության խնդրին։ Հայազգային կոնգրեսը ՀԺԿ-ն բազմիցս ահազանգել են այն բազմաթիվ օրինախախտումների մասին, որ ուղեկցել են այս ողջ գործընթացը։ Ահավասիկ վերջի շրջանում շատացել է ճնշումները մեր, ինչպես նաև ժառանգության, վստահված անձանց և հանձնաժողովների անդամների նկատմամբ։ Կան բազմաթիվ օրինակներ և անգամ այսօր մենք լսում ենք նման ճշմարտ ահազանգներ։ Շատ հետաքրքիր է։ Հանրապետականից որևէ բան ակնկալել ոչ մեկս չեն կարող։ Բոլորս էլ գիտենք, թե ինչպես են նրանք պահել և դրսևորելու իրենց։ Բայց հանրապետականի նորաթուխ գործընկերները, Դաշնակցությունը և Բարգավաճ Հայաստանը ինչու չեն արձագանքում նման հարցերին։ Չէ՞ որ իրենք ասել են, որ ամեն բան անելու են, որ լինի օրինական Հարաքվե, բայց ինչի չեք խոսում, չեք քննադատում։ Ուզում եմ ձեզ նաև տեղեկացնել, շատերը գիտեք, որ պատրաստվում է երիտասարդական համաժողով հյուրանոցներից մեկում։ Ոչի շարժումը, չեք հասկացնի շարժումը, նախնական պայմանավորվածություն էր ձեռք բերել հյուրանոցի ղեկավարության հետ, որ այդ համաժողովը անցնելու է և մեծ պատրաստություն են տեսնում համաժողովին ընդառաջ։ 2 օր առաջ ստացվեց զանգ հյուրանոցից և ասեցին, որ կան ճնշումներ և այդ համաժողովը պետք է չեղյալ հայտարարվի, այսինքն չի կարող տեղի ունենալ։ Սա ևս մեկ ակող խախտում է, որի մասին ոչ մեկ չի խոսում, այն քաղաքական ուժերը, որոնք պնդում են, որ լինելու է ազատ և անկախ Հարաքվե, ոչ մի բան չեն ասում այս խախտումների վերաբերյալ, ամենակարևոր հավաքների ազատության խախտման վերաբերյալ։ 2 օր առաջ մենք նաև իմացանք, որ Հայաստանը ժամանելու մինչև 2 տասնյակ դիտորդներ հեղինակավոր միջազգային կազմակերպություններից, ԵԱԿ-ԺՄԻԳ-ից և Եվրոպայի խորհրդից։ Դուք էլ գիտեք, որ ԵԱԿ-ԺՄԻԳ-ը նման միջոցառումներին մի քանի հարյուրով է մասնակցում։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ շուրջ 1 ամիս առաջ Սերժ Սարգսյանը Եվրոպաներում կոչ արեց, նախ հրավիրեց դիտորդներին և կոչ արեց, որ պատկառելի քանակով մասնակցեն այս Հարաքվեին։ Այս ներկայությունը 15-17 դիտորդի ուղարկելը մի քանի հեղինակավոր կազմակերպությունների կողմից իրականում ցույց է տալիս Եվրոպայի միջազգային հանրության վերաբերմունքը Սերժ Սարգսյանի նկատմամբ։ Սիրելի ժողովուրդ, վաղը չեմիսյոն, դեկտեմբերի 3-ին, մենք մեր հանրահավաքով ուժեղացնելու ենք այս շարժումը։ Հայաստան
Հայաստանի ժողովուրդը պատրաստ է եւ վճռական է իր ոչը ասել այս ռեժիմին, Սերժ Սարգսյանի նախաձեռնությանը, թե հանրահավաքի միջոցով, թե քվեարկությամբ։ Հաղթանակ մեզ։ Շնորհակալություն։